Հարգարժան գործընկերներ, նիստին հետևող հարգարժան հայրենակիցներ, ես պատրաստվում եի իհարկե այսօր անդրադառնալ մեր երկրի ժողովրդի պետության ազգի համար թիվ 1 կարևորագույն խնդրի ու պրոբլեմի շուրջ մի շարք մտքերին. Ես իհարկե պատրաստվում եի խոսել չկարգավորված հակամարտության տիրույթում առաջացած էսկալացիայի դրդապատճառների և ենթադրյալ հետևանքների մասին, ես պատրաստվում էի մտահոգություն հայտնել իգիլի տերորիստների առկայության մասին այս օրերին տեղի ունեցած ահաբեկչական ակտերի դրսևորման ընթացքում, ես պատրաստվում էի խոսել խախտված 1994 թվականին կնքված և միջազգայնորեն հաստատված փաստաթղթի մասին, ես պատրաստվում էի խոսել սարսափելի անմարդկային 21-րդ դարին միջազգային իրավունքի դոմինանտի պարագայում ապրող համաշխարհային հանրությանը անհարիր վայրագությունների մասին, ես պատրաստվում էի խոսել կարճ ասած հարցակման պատերազմի միջոցով հորից իշխանություն ժառանգած մի ադեկվատության հետ խնդիր ունեցող անձի սեփական երկրում սեփական իշխանությունը պահպանելու և արդարացնելու ավանցուրայի մասին, բայց հաշվի առնելով վերջի ժամերին տեղի ունեցող զարգացումները և առաջացած հույսը, որ կարող է այլևս արյուն չթափվի, ընդամենը ուզում եմ այս ամբիոնից թվարկել այն մարդկանց, ում մենք պարտական ենք, ում շնորհիվ Հայաստանի Հանրապետությունն ապրում է հպարտություն, կանգուն է, մարտունակ է, Շարքային աղասի Սարմենի Ասատրյան, կրտսեր սերժանտ Վրեժ Վարդանի Սարգսյան, Շարքային հարություն Հովանեսի Աբրահամյան, Շարքային Քյարամ Քալալի Սլոյան, Մայոր Հայկ Վահանի Թորոյան, ավակ լեյտենանտ Մերուժան Արթուրի Ստեփանյան, կրտսեր սերժանտ Ռուբեն Աշոտի Իսկանդարյան, կապիտան Արմենակ Մերսի Ուրֆանյան, կապիտան Հովսեփ Գեղամիկ Իրակոսյան, շարքային Նոդարիկ Արտաշի Մարկարյան, շարքային Սասուն Ֆահրադի Մկրտչյան, սերժանտ Յուրի Անատոլի Փարամազյան, մայոր Հովսեփ Ռաֆայելի Մայլյան, եւս անուններ, որոնք դեռ չեն հրապարակվել։ Փառք ձեզ, ձեր հիշատակը վառ լինի, Աստված պահապան ձեր ընտանիքներին, շնորհակալություն ու խոնարհումս։ Առողջություն եմ մաղթում բոլոր 70-ից ավելի վիրավորներին, շնորհակալություն եմ հայտնում նրանց, նորից եմ կրկնում, ում շնորհիվ երկիրս կանգուն է։ Շնորհակալություն։